Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կտրուկ փոխել է պաշտպանիչ դիմակների հարցով դիրքորոշումը, հորդորելով կառավարություններին պարտադիր դարձնել դիմակների կրումը հանրային վայրերում, մասնավորապես տրանսպորտում, խանութներում, ընդվորում ըստ կառույցի մասնագետների դիմակները կարող են լինել ինչպես բժշկական, այնպես էլ կտորից։ Կազմակերպության գլխավոր տնօրեն Թեդրոս Գեբրեյեսուսի խոսքերով դիմակների արդյունավետությունը տեսանելի կլինի, եթե ուղեկցվի այլ կանոններով՝ սոցիալական հեռավորություն, ձեռքերի հաճախակի ախտահանում։ Կազմակերպության ղեկավարն ընդգծել է, որ այսօրվա դրությամբ համավարակը կանխելու լավագույն միջոցն է բացահայտել վարակվածներին, կարանտին իրականացնել, խնամել հիվանդին և պարզել նրա հետ շփումներ ունեցած մարդկանց շրջանակը։ Անցած դեկտեմբերին Չինաստանում բռնկված կորոնավիրուսի համաճարակը չի ավարտվել, զգուշացնում է ՄԱԿ-ին կից գործող աշխարհում առողջապահական ոլորտը համակարգող կազմակերպությունը, փաստելով, որ մի շարք երկրներում ականատես են լինում կորոնա վիրուսի համաճարակի երկրորդ ալիքի, ինչը հաջորդում է սահմանափակումների թուլացմանը։ Խոսքը այդ թվում Իրանի մասին է, որտեղ վարակն արդեն 8134 մարդու կյանք է խլել։ Երկրի նախագահ Հասան Ռոհանին այսօր հայտարարել է, որ մեկ հարսանեկան խնջույքը երկրում կորոնավիրուսի համաճարակի նոր բռնկման պատճառ է դարձել։ Պաշտոնական տվյալների համաձայն Իրանում վերջին մեկ օրվա ընթացքում հաստատվել է 3574 նոր դեպք, ինչը փետր վարից ի վեր ամենաբարձր ցուցանիշն է։ Այդպիսով արակակիրների ընդհանուր թիվը հասցնելով 167156-ի։ Նախագահ Ռոհանիի խոսքերով կառավարությունն այլևս չի կարող գնալ սահմանափակումների ճանապարհով տնտեսությունը կրկին չվտանգելու համար։ Արևմտյան երկրներում համաճարակի հնարավոր երկրորդ ալիքը նվազ կորուստներով հաղթահարելու նպատակով հյուսիսատլանտյան ռազմական դաշինքը նախապատրաստական քայլեր է ձեռնարկում, այս մասին հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր Արտուղարիր Յենս Ստոլտենբերգը գերմանական Վելտամ Սոնտագի հետ զրույցում։ Նրա խոսքերով դաշինքը պլանավորում է նախապատրաստել բավարար ռեսուրսներ, բժշկական նյութերը արագ տեղափոխելու և արագ հասանելի դարձնելու ուղղությամբ։ Ստոլտենբերգը հայտնել է, որ հունիսի կեսերին արդեն այդ պլանը կներկայացվի դաշինքի անդամ երկրներին։ Ներկայումս կորոնավիրուսի համաճարակի էպիկենտրոնը կենտրոնական, հարավային և հյուսիսային Ամերիկան է, մասնավորապես Միացյալ Նահանգները, որը շարունակում է լինել ինչպես վարակվածների, այնպես էլ մահացության ցուցանիշներով աշխարհում առաջին երկիրը։ Կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը նահանգներում մոտենում է 2 միլիոնին, մահացել է արդեն մոտ 111400 մարդ։ Այսպիսով Միացյալ Նահանգներին բաժին է հասնում աշխարհում վարակվածների ընդհանուր թվի 6,867,500-ի գրեթե 1/3-ը։ Սպիտակ տան ղեկավար Դոնալդ Թրամփը, սակայն, հայտարարում է երկրով մեկ սահմանափակումները վերացնելու և երկիրը բացելու անհրաժեշտության մասին, հավաստիացնելով, որ Միացյալ Նահանգները գրեթե հաղթահարել է համաճարակը։ Վարակակիրների թվով նահանգներին հաջորդում է Բրազիլիան, հաստատված 646,000 դեպքերով, երկրում մահացել է ավելի քան 35,000 մարդ, ամիսներ շարունակ արհամարելով հակահամաճարակային սահմանափակումներ մտցնելու կոչերը։ Նախագահ Ժայր Բոլսոնարոն այժմ էլ սպառնում է խզել կապերը առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ, որն ամենօրյա ռեժիմով զգուշացնում էր երկրին պատոհասած վտանգի մասին։ Այս հայտարարություններին ի պատասխան նախագահ Բոլսոնարոն սպառնացել է դուրս բերել Բրազիլիան իր բնորոշման բայց պարտիզանաքաղաքական կազմակերպությունից։ Հիվանդացության ցուցանիշով 3-րդ հորիզոնականում հայտնված Ռուսաստանում օրական նոր վարակակիրների թիվը կայուն պահպանվում է 9,000-ի սահմաններում, երկրում վարակված է մոտ 459,000 մարդ։ Հիվանդացության ամենամեծ թիվը գրանցվում է մայրաքաղաք Մոսկվայում, չնայած այդ հանգամանքին կոչ սահմանափակում ների պայմաններում, ըստ որի հատկապես արգելված է զանգվածային միջոցառումները, Մոսկվայի կարմիր հրապարակում այսօր մեկնարկում է գրքի երրորդ տոնավաճառ, որին ակնկալվում է, որ կմասնակցի 18,000 մարդ։ Միջոցառումը նվիրված է նշանավոր ռուս գրող Ալեքսանդր Պուշկինի ծննդյան օրվան։